Հայաստանը միշտ կարող է ակնկալել Լեհաստանի և Եվրամիության աջակցությունը։ Լրագրողների հետ հանդիպման այսօր ասել է Հայաստանում Լեհաստանի դեսպան Զդիսլավ Ռաչինսկին, որն ամփոփելով Հայաստան-Լեհաստան վերջին 5 տարիների հարաբերությունները, դրանք որակել է որպես հաղթանակ։ Դեսպանը խոսել է վերջին ժամանակահատվածում Հայաստանի և Եվրամիության համագործակցության մասին, նրա խոսքով, թեև Հայաստանում կան քաղաքական գործիչներ, որոնք գաղափար անգամ չունեն, թե ինչ է իրենից ներկայացնում Եվրամիությունը, այնուամենայնիվ քաղաքական բարձր մակարդակով երկխոսության հույս կա։ Հայաստանը դեռևս երկխոսության մեջ է Եվրամիության հետ, պարզապես պետք է գտնել համագործակցության նոր ձևեր, ինչն ըստ դեսպանի լայն հնարավորություններ կբացի Հայաստանի առջև։ Ես կիսում եմ արտաքին գործերի նախարարության կարծիքը, որ վերջին տարիներին հենց Լեհաստանն է եղել եվրոպական երկիրը, որի հետ Հայաստանի հարաբերությունները եղել են առավել ակտիվ։ Խոսքս ամենաբարձր մակարդակով քաղաքական երկխոսության մասին է, որը տեղի ունեցել վերջին տարիներին, նաև կրթական, մշակութային, գիտական և տնտեսական հաղորդակցության մասին։